Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան խորհրդին վստահության համար։ Նշված է, այո, 3 հոգանոց խորհրդին շնորհակալություն։ Նշված է ժամանակավոր պաշտոնակատար։ Ես դա գիտակցում եմ, դա ժամանակավոր է։ Ես իմ աշխատանքը ունեմ, լավ աշխատանք ունեմ, ի դեպ Հայաստանի Հանրապետության լեզվի կոմիտեի նախագահն եմ, և Բրյուսովից եմ գնացել այնտեղ, հիմա էլ գալիս եմ Բրյուսով որոշակի առաքելությամբ, Բրյուսովի համալսարան։ Այս դահլիճում ես տեսնում եմ ծանոթ դեմքեր, սիրելի դեմքեր, անծանոթ դեմքեր եմ տեսնում, բայց որոնց հետ մենք պիտի աշխատենք խաղաղ, բարեկիրթ։ Գիտեք, բարեկիրթ բուհի համբավ ունի Բրյուսովը, բայց դժբախտաբար այդ համբավը խարխլված է, և միայն օտար լեզուներով մի երկու բառ ասելը չէ բարեկրթությունը, այլ հարաբերությունների շիտակությունը, պարզությունը, մակրությունը, բայց դրա մասին չենք խոսում։ Այո, իսկապես Բրյուսովը պիտի վերադարձնել, Բրյուսովի համալսարանը պիտի վերադարձնել, իր ճիշտ հունի մեջ դնել, որ նա իրականացնի այն գործը, որն արել է տասնամյակներ շարունակ, և այդ գործը լավ է արել։ Եթե ես ասեմ վատ է արել, մեծ սխալ գործած կլինեմ, որտև ինքս էլ եմ մասնակից եղել այդ գործին, և արել եմ դա սիրով, նվիրումով, ու գալիս եմ նաև, գիտեմ, որ դժվար պայմաններ են, մարդկանց հարաբերությունները լարված են, որոշ մարդիկ մտահոգված են ինձ պաշտոնավարման հարցերով, և այլ, ես կան մարդիկ, որոնք տուժել են, և այդ մարդկանց պիտի հատուկ շնորհակալություն հայտնել կամքի համար, դիմացկունության համար, արդարամտության համար, իսկապես համալսարանականի կեցվածք դրսևորելու համար, որ կարողանում է ճշմարտությունը ասել այնտեղ, որտեղ շատերը լռում են կամ անտարբեր են։ Ես դրա կողմնակիցն եմ, սկզբունքային ճիշտ աշխատանք պիտի լինի, այո, ակադեմիական պատշաճ մակարդակը ապահովելով։ Կուզենայի, որ ընթացքը, համատեղ աշխատանքի ընթացքը անխաթար լիներ, և Բրյուսովի համալսարանը ինքնամաքրվելով վերագտներ իր համբավավոր անունը։ Ես ակնկալում եմ ձեր բոլորի աջակցությունը, նաև ուսանողներին ճիշտ բացատրելու այս գործընթացները, որ մեջբերումներ եմ անում։ Գյուրջինյանը գալիս է լուծարելու Բրյուսովի համալսարանը։ Գյուրջինյանը չի ուզենա դա անել նաև անձնական դրդապատճառներով։ Իմ աղջիկները, երկու դուստրը ավարտել են այս համալսարանը, պիտի ասեն, որ ավարտել են մի բուհ, որը փակվեց, լուծարվեց, և դա իրենց հոր ձեռքով արվեց, սա անմտություն է։ Բայց միամիտ երեխաների կամ ոչ միամիտ երեխաների ձեռքին դա հիմա զենքի նման է, կամ գալու է միավորելու, բայց իրենք հստակ գիտեն, գրագետ մարդիկ են, բարձրագույն կրթություն ստացող մարդուն պիտի բացատրես, որ պետական ծրագիրը մինչև 2030 թիվն է նախատեսել դա։ Դա միայն Բրյուսովի հարց չէ, և ինչ-որ հեքիաթներ, հեքիաթներ։ Ես բավական դիմացկուն եմ, չնայած իմ տարիքին, այսօր շահարկում էին, որ ինչու է այդ տարիքի մարդը գալիս այստեղ, ես բավական երիտասարդ եմ, 60 տարեկան, և գալիս եմ եռանդով աշխատելու, կուզենամ, որ դուք էլ եռանդով աշխատեք, և մենք արձանագրենք հաջողություններ կրթության ասպարեզում, գիտության ասպարեզում, նախ, և հետո, որ այստեղ աշխատելը
հաճելի լինի բոլորին, որ այստեղ ունենանք մարդիկ, որոնք որոնց իրավունքները ոտնահարվել են կամ ոտնահարվում են, որոնք դժվարությամբ են գալիս, աշխատանք չկործնելու վախը ունեն եւ այլն եւ այլն։ Սա ակադեմիական միջավայրին, սրանք ակադեմիական միջավայրին բնորոշ իրողություններ չեն։ Ես չարաշահեցի ժամանակը։ Չէ, դեռ չեմ չարաշահել։ Այսպես, ես կուզենայի, որ ուսանողների հետ դասախոսները եւ ղեկավարները ճիշտ բացատրական ճիշտ աշխատանք անեն, որովհետեւ նրանց չպետք է այս տարիքից վարժեցնենք սխալ ճանապարհ ընտրելուն։ Իրենք էլ երբեմն հոգու խորքում գիտեն, որ ինչ են անում, բայց դա ազնիվ չէ, որովհետև նրանք վաղը մտավորականների շարքերը պիտի լրացնեն, այդ թվում ուսուցիչներ դառնալով։ Այսպիսի նկարագրով ուսուցիչներ չեն դառնում, մասնագետներ չեն դառնում, որտեղ միայն գիտելիք կարողություն հմտությունը չէ, այլև նկարագիրը։ Այն, որ այստեղից շատերը հպարտությամբ ասում են, ես բրյուսովական եմ, այդպես լինի, որ երբևէ մարդիկ, այստեղ ավարտածները հանկարծ չմտածեն, որ ինչպես կարձագանքեն բրյուսովի համալսարան անունը լսելիս։ Շնորհակալություն։ Այստեղ եկածների մեծ մասը ես զգում եմ, որ հարգանքից եւ համակրանքից ելնելով է եկել նաեւ այս կայացրած որոշման արդիվ։ Ումով եմ մոտենում, որ ոմանք դժգոհ են, դա բնական է։ Շնորհակալություն։